հ հիմնական գործընկեր երկրներում դիտարկում է տնտեսական ակտիվության դանդաղում։ Միջազգային ապրանքային քային շուկայում նկատվում է գնաճային ճնշումների որոշակի թուլացում, սակայն գները շարունակում են մնալ պատմականորեն բարձր մակարդակում։ Զարգացած երկրների կենտրոնական բանկերը շարունակում են խստացնել դրամվարկային պայմանները։ Սա կնպաստի համաշխարհային գնաճային միջավայրի աշխանական զսմանը։ Այսպիսով, արտաքին հատվածից հ տնտեսության վրա գնաճային ազդեցությունը որոշակիորեն կթուլանա, սակայն առաջիկայում դեռևս կպահպանվի։ 2022 թվականի երկրորդ եռամսյակում հ տնտեսությունում դիտվել է սպասվածից ավելի բարձր ակտիվություն։ Այն դրսևորվել է հատկապես ծառայությունների ճյուղում։ Դրական զարգացումներն արձանագրվել նաև արդյունաբերության և արտահանման ոլորտներում։ Տնտեսական բարձր աճի ձևավորման գործում գերակշռում են պահանջարկի գործոնները։ Վերջինս շարունակում է մեծամասամբ պայմանավորվել միջազգային այցելուների և Ռուսաստանի Դաշնությունից դրամական փոխանցումների զգալի ներհոսքով։ Բարձր պահանջարկը հանգեցնում է ընդհանուր գնաճային միջավայրի ընդլայնման և բարձր գնաճային սպասումների պահպանման։ ՀՀ դրամի արժևորումը մասամբ չեզոքացնում է գնաճի ավելացումը։ Ստեղծված իրավիճակում խորհրդը նպատակահարմար է գտել բարձրացնել քաղաքացիական տոկոսադրույքը։ Կենտրոնական բանկի խորհրդը հետևողական է լինելու համարժեք գործողություններով ապահովելու գնաճի կայունացում և չեզոքացնելու գնաճային սպասումների ապահարացման ցանկացած ռիսկ։ Դրամվարկային քաղաքացիական նախանշված սցենարի ներքո 12 ամսյա գնաճն աշճանաբար կնվազի և միջնաժամկետ հորիզոնում կմոտենա նպատակային 4% ցուցանիշին։ Կենտրոնական բանկի խորհրդը գնահատում է, որ մակրոտնտեսական հեռանկարների հետ կապված անորոշությունը պահպանվում է։ Միաժամանակ նախանշված ուղեկցի գնաճի շեղման ռիսկերը հիմնականում հավասարակշռված են։ Ռիսկերի որևէ ուղղությամբ դրսևորման պարագայում խորհրդը համարժեքորեն կարձագանքի և կապահովի գների կայունության նպատակը։ Մեկ աշխատողի վրա ծախսերի ավելի արագ աճ և աշխատավարձների աճ արտադրողականության նկատմամբ։ Բնականաբար դրանք կզսվեն, երբ որ գնաճը կզսվի։ Եվ հիմնական փաստարկը դրանում է մեր, որ բարձր գնաճը երկրորդ փուլով ճնշում է դնելու աշխատավարձների աճի վրա։ Այսինքն բիզնեսի ծախքերը այլ կերպ ավելանալու են, որը նաև միջազգային մրցունակության խնդիրներ կարող է առաջացնել։ Դրա համար մենք կարծում ենք գնաճը չարիք է մեր հասարակության բոլոր կողմերի համար, այդ թվում բիզնեսի, այդ թվում արտահանողների, այդ թվում ներմուծողների, և գնաճը զսպելով մենք կարողանանք հիմնական խնդիրները երկարատև կայուն տնտեսական աճի հետ կապված լուծել և ունենալ աշխատավարձների իրական աճ պայմանավորված նոր շուկաների մուտքով, պայմանավորված արտադրողականության աճով և ոչ թե միայն պահանջարկի աճով, որը կարող է մրցակցային խնդիրներ առաջացնել մեր բիզնեսի համար։